Հարգելի գործընկերներ, հարգաժան նախագահություն, հաշվի առնելով վերջին ժամանակներում փաստաբանների նկատմամբ և նրանց մասնագիտական գործունեության նկատմամբ կատարվող ոտնձգությունները և հաշվի առնելով այն, որ այս խնդիրը շարունակում է մնալ չլուծված, Լուսավոր Հայաստան խմբակցությունը հանդես էր եկել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին նախագծով։ Ըստ այս նախագծի մենք առաջարկում էինք, որպեսզի օրենքը սահմաններ բավարար երաշխիքներ փաստաբանների գործունեության պաշտպանության համար, այդ թվում նաև նախատեսում էինք փաստաբաններին վիրավորելը և զրպարտելը քրեականացնել։ Փաստաբանների լիազորությունների իրականացմանը խոչընդոտելը կամ կապված նրա լիազորությունների իրականացման հետ վիրավորելը կամ սպառնալը, գործի բազմակողմանի լրիվ օբյեկտիվ քննությանը խոչընդոտելու նպատակով փաստաբանի գործունեությանը ցանկացած ձևով միջամտելը պատժվում է տուգանքով, նվազագույն աշխատավարձի 200-ապատիկից 300-ապատիկի չափով կամ ազատազրկմամբ 1-3 տարի ժամկետով։ Գործի բազմակողմանի լրիվ օբյեկտիվ քննությանը խոչընդոտելու նպատակով փաստաբանի կամ նրա մերձավորի նկատմամբ սպանության առողջությանը վնաս պատճառելու, գույքը ոչնչացնելու կամ վնասելու սպառնալիքը պատժվում է տուգանքով, նվազագույն աշխատավարձի 200-ապատիկից 400-ապատիկի չափով կամ ազատազրկմամբ 1-3 տարի ժամկետով։ Փաստաբանին կապված նրա մասնագիտական գործունեության կամ լիազորությունների իրականացման հետ վիրավորանք հասցնելը կամ նրա նկատմամբ բացահայտ անհարգալի վերաբերմունք ցուցաբերելը պատժվում է տուգանքով, նվազագույն աշխատավարձի 200-ապատիկից 300-ապատիկի չափով կամ կալանքով 1-2 ամիս ժամկետով։ Սույն հոդվածի առաջին մասով նախատեսված արարքը, որը կատարվել է անձի կողմից իր պաշտոնական դիրքն օգտագործելով, պատժվում է ազատազրկմամբ 2-6 տարի ժամկետով, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքի ձրկելով, առավելագույնը 3 տարի ժամկետով։ Հարգելի գործընկերներ, այս նախագիծը ներամշակվել է համագործակցելով Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի հետ։ Հանձնաժողովում մենք ունեցել ենք քննարկումներ և մեր գործընկերների, թե բարգավաճ Հայաստան խմբակցության և թե Իմքայլը խմբակցության գործընկերների անհամաձայնությունը նախագծի հետ եղել է փաստաբանների զրպարտելը և վիրավորելը քրեականացնելը։ Մենք այս դրույթը նախատեսել էինք, որովհետև կա նաև դատախազին, քննիչին և դատական ակտերի հարկադիր կատարողին զրպարտելու և վիրավորելու համար քրեաիրավական ներգործության միջոցներ։ Մեր գործընկերները առաջարկեցին, որպեսզի մենք քրեական օրենսգրքի այդ 344-րդ հոդվածը ուժը կորցրած ճանաչենք, իսկ փաստաբանների նկատմամբ զրպարտությունը և վիրավորանքը ապա քրեականացնենք։ Ես ուզում եմ ասել, որ մենք պատրաստ ենք այս առաջարկը ընդունելու, առաջինից երկրորդ ընթերցում կարող ենք վերանայել նախագիծը, իսկ այժմ առաջարկում եմ կոմքը վերարկել, որպեսզի այն մտնի օրակարգ և քննարկվի մանրամասն։ Շնորհակալություն։